Ֆուտբոլի Հայաստանի ազգային ավակական նավանի ակադեմիայում սկսել է նախապատրաստվել առաջիկա ընկերական հանդիպումներին։ Ազգային թիմի առաջին մարզմանը մասնակցել են 22 ֆուտբոլիստներ։ Առաջին մարզումից հետո հավակականին են միացել նաև ռուսական Կրասնոդարի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը և չինական Ցինդաո Վեսկոստի պաշտպան ազգային ավակականի ավակ Վարազդատ Հարոյանը։ Ռուսական Բալթիկայի կիսապաշտպան Տիգրան Ավանեսյանն էլ հավակականի ճամբար կժամանի հունիսի 3-ին։ Ալեքսանդր Պետրակովի գլխավորած հավակականը հունիսի 4-ին կհյուրընկալվի Սլովենիայի թիմին։ Իսկ այդ հանդիպումից 3 օր անց Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում կընդունի Ղազախստանին։ Կրասնոդարի և Հայաստանի ավակականի ֆուտբոլիստ Էդուարդ Սպերցյանը ճանաչվել է Ռուսաստանի Պրեմիեր լիգայի 2023-2024 մրցաշրջանի լավագույն կիսապաշտպան։ 23-ամյա ֆուտբոլիստը Ռուսաստանի ավարտված առաջնությունում մասնակցել է 29 հանդիպման, դարձել 11 գոլի և 7 գոլային փոխանցման հեղինակ։ Հայ մարմնամարզիկներն ավարտել են պայքարը Բուլղարիայի Վարնաքաղաքում անցկացված World Challenge Cup հեղինակավոր մրցաշարում։ Արթուր Ավետիսյանը ոսկե մեդալ է նվաճել օղակների վարժությունով, հաստակելով 14,500-րդական միավոր։ օղակների վարժությունում Հայաստանի մյուս ներկայացուցիչ Արթուր Թովմասյանը 6-րդ տեղն է զբաղեցրել։ Տոկիոյի օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի առաջնությունների կրկնակի ոսկե մեդալակիր Արթուր Դավթյանը նժույգ թափերի վարժության եզրափակիչում գրավել է 4-րդ տեղը։ Զուգափայտում երիտասարդների Եվրոպայի չեմպիոն Էրիկ Բաղդասարյանը հենացածկի եզրափակիչում 8-րդն է եղել։ Հայաստանի ներկայացուցիչ Վալերիկ Մովսիսյանն արծաթե մեդալակիր է դարձել Պերուի մայրաքաղաք Լիմայում ավարտված ծանրամարտի միջև 17 տարեկանների աշխարհի առաջնությունում։ Հայ ծանրորդը 89 կիլոգրամ քաշային կարգում երկամարտում գրանցել է 329 կիլոգրամ արդյունք, 4 կիլոգրամ էզիչը չեմպիոն դարձած Ղազախ Սաբիր Նուրդուսին։ Մովսիսյանը փոքուն վարժությունում 153 կիլոգրամ արդյունքով դարձել է ոսկե մեդալակիր, իսկ հրում վարժությունում 176 կիլոգրամ արդյունքով բավարարվել բրոնզե մեդալով։ Ավելի վաղ աշխարհի փոխ չեմպիոն էր դարձել նաև 61 կիլոգրամ քաշային Հովհաննես Հովհաննիսյանը։ Հայաստանի ավակականը թիմային հաշվարկում գրավել է 5-րդ տեղը։ Հայաստանի ներկայացուցիչները շարունակում են հաղթական ելույթներ ունենալ Թայլանդի մայրաքաղաք Բանգկոկում ընթացող օլիմպիական վարկանիշային վերջին մրցաշարում։ 71 կիլոգրամ քաշային Գուրգեն Մադոյանը 3-րդ հաղթանակն է տարել, առավելության հասնելով կանադացի մրցակցի նկատմամբ։ Մադոյանն այս հաղթանակի շնորհիվ դուրս է եկել 1-8 եզրափակիչ։ 80 կիլոգրամ քաշային Ռաֆայել Հովհաննիսյանն էլ 1-16 եզրափակիչում 5-0 հաշվով հաղթել է լատվացի մրցակցին։ Սա Հովհաննիսյանի 2-րդ հաղթանակն է Բանգկոկի մրցաշարում։ Հայաստանը բրոնզկամարտից դեռևս Փարիզ 2024-ի ուղեգիր չունի։ Օլիմպիական խաղերը կանցկացվեն հուլիսի 26-ից օգոստոսի 11-ը։ Ձյուդոյի Հայաստանի ավակականի անդամ Աշիկ Անդրեյանը ոսկե մեդալ է նվաճել Ռուսաստանի Խաբարովսկ քաղաքում կայացած Վասիլի Օշեպկովի անվան հուշամրցաշարում։ Անդրեյանը 60 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչում 20 վարկյանում հաղթել է Բելարուս Արտեմ Կոլոսովին։ Միջև եզրափակիչ հաստնել հայ ձյուդոյիստը հաղթել է ադրբեջանցի և 2 ռուս մրցակիցների։ Աշիկ Անդրեյանը մրցաշարում հաղթելու համար ստացել է 250,000 ռուբլի դրամական պարգև։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։